մեկ հարց էլ, մենք այստեղ խոսում ենք պարոն Համբարձումյանի աջակիցների հետ, պարզվում է, որ նրանցից շատերը համայնքապետարանի աշխատողներ են, աշխատանքի ժամին են դուրս եկել այստեղ հասնելու համար, սա խնդիր համարում եք, թե ոչ։ Ըստ էության դուք էլ եք շուտ դուրս եկել։ Աշխատանքի ժամից շուտ դուրս չեմ եկել, 6-ին 5 պակաս եմ դուրս եկել ես։ Երևի թե կլինեն մի քանի աշխատողներ, որոնք կարող է 5:30, 6-ին 5 պակաս դուրս եկած լինեն։ Որևիցե հրահանգ, որևիցե կազմակերպչական աշխատանք չկա ու ես բարոյական իրավունք չունեմ իրենց քաղաքական թիմի ղեկավարին, ում հույս կա գոնե մինչև կալանավորում է մեկ րոպե, մեկ անգամ տեսնելու կամ ողջունելու, ասել մի շտապեք այնտեղ։ Չեք կարծում, որ դա խնդիր կդառնա։ Ոչ, չեմ կարծում։ Եթե 5 կամ 6 աշխատակից կամ 10 աշխատակից 6-ին 20 պակաս է դուրս եկել աշխատանքի վայրից, դրանք ընդամենը աշխատանքային հարաբերությունների հարց է եւ աշխատակազմի քարտուղարը կամ համայնքի ղեկավարի պարտականություններ կատարողը կքննարկի արդյոք դա կարգապահական տույժի հարց է, թե ոչ, ավել բան չկա դեռ։